Bollens, sie schmeckt. Hör, Boro Cornelien. Եվ այսպես պատկերացրեք Բողո Քողները երկար չհանդիպելուց հետո։ Յա։ Ինչ կա, ախպեր ջան։ Յա, էլի ես իմ։ Արայսի, կյանք չի, որ մենք ենք ապրում ընգեր։ Ալավ ընկեր, գիտեմ, բանը չի փոխվել, լավ չէ էլի ապեր, բայց ինչքան է լավ չի, հաստատ կոնի մինիս լավ է էլի ապեր։ Ախպերը տենց մի ասա, գիտես ինչ վատ վիճակա, ապե տունը ստենաս, տգլոր պատերն ապեր, ինչ բան չկա։ Ձերը գոնե պատերն ա տգլոր ընկեր, մեր տունը մենք ենք տգլոր։ Դուք գոնե տգլոր եք, ախպեր ջան, ես բնությանը մոտիկ, թփով բան չէ, երևի տերևով, տերևով, մենք էլ տերևն ես քիչ ունենք, տոլմեն տռուսիկով ենք փաթաթում ասում։ Ապես դուք գոնե տոլմա եք ուտում ընկեր, այ տռուսիկով այնչովա, բայց ուտում եք, չէ տոլմա։ Հանդում ու… Բա մենք ընկեր չան, սովից ընկեր չան, մանում ենք, ախպր չան։ Մետ պոքր պաներ ունենք, դրել ենք թակարդի վրա, որ մուկ բրնենք, տատս բրնվավ։ Պաներ, դու ասմ ես պաներ, որը պաներ… Ապե մենք են տիպի վատ ենք սնվում, ախպր ջան, որ պաները չունենք, ցավը տանեմ, թակարդի վրա գրեցինք պաներ, իտո էլի տատս բրնվավ ընկեր։ Ապես դու գոնե գրել գիտես ընկեր։ Նորմալ դպրոց ես գնացել աշկիս։ Մեր դպրոցը այնքան վատն էր, ապեր աշկիս դեմը քաղմասը քիմիայի դասատուին տարավ նարկալագիչսկի։ Մեր դպրոցն էլ էր վատ, ախպեր, մեր դպրոցը այն տիպի վատն էր, որ պատմության դասատուն ասես, մենք պետք է թոթափենք պարսից լուծը, ու փորը բռնած վազեց զուգարան թոթափելու, ապեր։ Բլի այդ դպրոցն ես ասում է, բայց սպորտ դպրոցը լեմ, չէ գնաց, այնտեղ լեմ, չէ կրթվը։ Մեր սպորտ դպրոցը այնքան վատ էր, որ իմ բոքսի տրեյները դեմ ինձ տպին, բայց հետ չիրա տանձիկ ինչ էր։ Մեր սպորտ դպրոցը այնքան վատն էր, որ գիմնաստիկայի ժամանակ մի հատ աղջիկս ռեսկի շպագատ իջավ ու տունը մնաց։ Ձեզ սպորտ դպրոցում գոնե աղջիկեր կային։ Մեր մոտ սաղ տղեք են, ուսես պարապածս քառակուսի դոշերով տղեք են, ուսես քառակուսի լիֆ վրեն։ Հրա մեր սպորտ դպրոցում մի հատ ամենա մեծ դոշերով տղեն, երեխա էր կերակրում։ Բա երեխա ասեցիր, հիշեցի, ապեր, ամեն ինչ մանկությունից սկսվավ, չէ իմ մոտ, այդ սաղ վատ գիծը։ Մանկապարտեզում ապեր դայակին հարցում եմ երեխեքը ոնց են ծնվում, ասում ուզում ես ցույց տամ։ Որանգյուր ծնվել ասիր, մեր ծննդատունը գիտես ինչ վատն էր, որ ես նոր ծնվա, տնեցիքին քաշի մեջ խափին, ախպեր իմ։ Ապես դու գոնե ժամանակին ծնվար, չէ։ Ես երկու տարի ուշ ծնվա, ապեր, երկու տարի ուշ ծնվա, որտև մաման ախառն էր, իսկ մենք շատ էինք ուզում, որ ծնվելուցս մաման ներկալն է, էլի։ Ասում ես մաման խառն էր, խառը ալում են, երբ որ բան ալում, գործ ալում, գործով խառն էր, մեր գործերը գիտես ինչ վատ ա, ախպեր ջան, մեր գործերը այն տիպի վատ ա, որ քրոջս մազերը ծախել ենք, որ աղբորս մազերը կդրենք։ Բա մեր գործերը այնքան վատ ա, որ լույսի փողը չմուծինք, լույսի մարդ եկավ, լույսը անջատեց, երեխու մաթեմի փողը չմուծինք, մաթեմի մարդ եկավ, երեխուն անջատեց։ Մեր գործերը այն տիպի վատ ա, որ երկու օր առաջ ոտերս դրել էի տաք ջրի մեջ, մեկի տենամ զոնքաճս լավաշ ու սխտոր ա փրթում։ Օրը լավ, ընկեր ջան, դա միշտ անդուր էր, ճիշտ որ ասեմ։
Ai tăiat cașutelu? Ara lava.